Ադրբեջանի դեմ պատերազմ հրահրած հայաստանի իշխանությունները, որոնք երկար տարիներ տարապում են ադրբեջանական նոր տարածքների օկուպացիայի մոլուցքով, տեսնելով, որ պարտություն են կրում և որ ռազմաճակատում հազարավոր հայ զինվորներ են զոհվում, սկսել են ողորմություն խնդրել, աղերսել արտասահմանյան երկրներին փրկել իրենց։ Սկզբից Փաշինյանն էր օգնություն աղերսում, օրերս նրա տիկինը Աննան էր նամակ գրել Բրազիլիայի առաջին տիկնոջը, ողորմելով փրկել իրենց։ Նույն նամակը նա գրել է նաև աշխարհի տարբեր երկրների առաջին տիկիններին։ Այժմ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին աղերսական նամակ է գրել անօրինական ռեժիմի այսպես կոչված նախագահ Արայիկ Հարությունյանը։ Սակայն հարց է առաջանում, թե ինչու պետք է արտասահմանյան երկրները օգնության գան կամ փրկեն Հայաստանին, երբ բոլորը արդեն հասկացել են այդ երկրի հանցագործ ու ռազմատենչ իշխանությունների իսկական նպատակները, ովքեր երկրի ղեկից որքան հնարավոր է երկար կառչելու համար պատրաստ են ամեն մի հրեշավոր հանցագործությունների, նույնիսկ հազարավոր հայաստանցիների ցեղասպանությանը։ Հարությունյանի սունքայլը քննադատել է նաև լրագրող Աննի Սահակյանը։ Հիմա Արայիկ Հարությունյանը, որպես ով է դիմում Ռուսաստանի նախագահին, որպես մարզպետ է դիմում, հայելի ամում գրել է Սահակյանը։ Եվ այն ժամանակ, երբ Հայաստանի իշխանությունները մի կողմից ողորմություն են խնդրում արտասահմանյան երկրներից փրկեն իրենց, իսկ մյուս կողմից շարունակում են իրենց սադրիչ ու ահաբեկչական գործողությունները, գնդակոծում ու հրթերակոծում են ադրբեջանի քաղաքներն ու գյուղերը, ինչի պատճառով վիրավորվում ու զոհվում են ադրբեջանի հարյուրավոր խաղաղ բնակիչներ, ավերվում են հարյուրավոր բնակելի տներ ու շինություններ, ադրբեջանի հզոր բանակի քաջարի զինվորները, ջախջախելով Հայաստանի բանակը, մեկը մյուսի հետևից ազատագրում են Հայաստանի զինված ուժերի կողմից օկուպացված ադրբեջանի քաղաքներն ու գյուղերը։ Հայաստանի բռնապետ Փաշինյանը, ով իշխանության եկավ ստով ու խափիությամբ, ով հանդես եկավ այնպիսի հիմար ու անհեթեթ հայտարարությամբ, որ Ղարաբաղը Հայաստանն է ու վերջակետ, հարազա ժողովրդին բերեց ցեղասպանության, իսկ երկիրը կործանման։ Եվ Հայաստանը դեռ փրկվելու վերջին հնարավորություն ունի, կամ էլ Փաշինյանին միայն մնում է ստորագրի կապիտուլյացիայի ակտը։